Բարի ողջույն, ձեզ հետ է Մելսիկ Կամսարը եւ դուք դիտում եք Ուլիսեսի աչքերով հաղորդումը։ Այսօր մեր հաղորդման հյուրն է ամերիկացի ռոք երաժիշտ Ջոնը։ Ողջույն, Ջոն։ Բարի օր, բարի օր, ոնց եք։ Ողջույն, ողջույն, ինչպե՞ս եք։ Շնորհակալություն, լավ։ Ջոն, ի՞նչ կարծիք ունեք մեր երկրի մասին։ Դե երկրի մասին գյում չին, բայց նախ դեմ Չէք, նախ երկիր է, ամեն ինչ այնպես չէ, ինչպես Ամերիկայում, հավասարությունը և մարդկայնությունը ուղղակի զարմացնում են։ Օրինակ, դուք եղել եք Ամերիկայում։ Դե դա լեռան զավակներն են, ես Ահա, եթե եղած լինեիք այնտեղ, կտեսնեիք, թե ինչպիսի դաժանությամբ է կապիտալիզմը ոչնչացնում մարդկանց կյանքերը։ Ես որոշել եմ մնալ այստեղ, և մենք ուզում ենք այստեղ զարգացնել ռոք մշակույթը, քանի որ Ամերիկայում այն արգելված է, ռոք գրուպա կա, իսկ այստեղ կան բոլոր նախադրյալները։ Ապրի։ Եղավ, շնորհակալություն։ Հարգելի ընկերներ, ինչպես տեսաք, մեր ամերիկացի բարեկամը որոշել է տեղափոխվել Սովետական Միություն, որովհետև նրան դուր չի գալիս Ամերիկայի կապիտալիստական համակարգը։ Այսօր այսքանը, շնորհակալություն։